Մարի երեկո բարեկամներ, Արցախի հանրայինի եթերում Երևան Ստեփանակերտ ծրագիրն է։ Իմ այսօրվա զրուցակիցը մեր ազգային դարավոր մշակույթի կրողն է եւ իր գործունեությամբ է աչքի լույսի պես փայփայում մեր նախնիների ժառանգված մշակույթը եւ ապրում ու արարում է ազգային երկարվեստը աշխարհին ներկայացնելու վճռականությամբ։ Եւ այսպես այսօր մեծ սիրով զրույցի եմ հրավիրել սիրված երգիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանին։ Բարի երեկո, պարոն Գրիգորյան։ Ուրախ եմ ձեզ ողջունել Արցախի հանրայինի եթերում Երևան Ստեփանակերտ ծրագրի շրջանակներում։ Ես ինձ շատ ուրախ, շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ պիտի խոսենք այն մասին, որ պարոն Գրիգորյան վերջերս եք վերադարձել Արցախից, Մարտակերտի ազատագրման տոնախմբության եք մասնակից եւ առհասարակ ձեզ հաճախ ենք տեսնում Արցախում եւ պիտի կարևորենք, որ ձեր առաջին այցը հենց շատ կարևոր ճակատագրական օրերին էին կայացել 88 թվականին, երբ դեռ ուսանող էիք։ Եվ հետաքրքիր է հատկապես, թե այս վերջին ելույթը ինչպես է կարժավորում ձեզ համար, հատկապես երբ ազատագրական տոնախմբություն էր նշվում, Արցախն էր ազատագրված, բնակավայրն ազատագրված, զգացողությունները ինչպիսին էին։ Ճիշտն ասած, ես որ գալիս էի ճանապարհին, հենց այդ ամեն ինչի մասին էի մտածում, եւ մի կարեւոր բանաձև կա, որը նաեւ ես ամրագրել եմ մի երգում, որը նվիրված է Արցախին, շուտով կլինի արդեն որպես այսինքն տեսահոլովակով։ Ինչպես է կոչվում? Արցախ։ Արցախ։ Եվ իմ խոսքերն են, եւ իմ երաշտությունն է, իմ ապրումները ամբողջությամբ այնտեղ են, այդ երկի մեջ փորձել եմ ցույց տալ, թե ես ինձ համար Արցախը ինչ նշանակություն ունեցավ եւ ունի, եւ իմ պատկերացման մեր կյանքում յուրաքանչյուր հայի համար գիտակցության ամբրացման, հոգու կանչի վերադարձ դեպի արմատներ, այդ ամեն ինչը իրար հետ միասին ինձ համար Արցախը խորհրդանիշն է։ 88-ից մինչև այսօր բավականին շատ մեծ տարբերություն կա։ Նախ այն ժամանակ մեր պայքարը ազատագրելն էր, եւ մենք համերգներով այցելեցինք Արցախ ամբողջ շրջանները, ոգեգոչում էինք մեր ժողովրդին, ցույց տալու, որ մեր Արցախի հայությունը մենակ չէ, այլ ամբողջ աշխարհի հայությունը իր հետն է։ Իսկ վերջին Մարտակերտի ազատագրման 20-ամյակի տոնակատարության մեջ ինձ համար ամենակարևոր բանը այն էր, որ երեխաները շատ էին։ Սա Արցախի վերածննդի մասին է խոսում։ Սա շատ կարևոր չափանիշ է։ Դու կարող ես տեսնել շինություններ, կարող ես տեսնել նոր շենքեր, նոր ակումբներ, նոր յուրաքանչյուր մշակույթի տունն էլ վերանորոգված եւ այլն։ Այդ ամեն ինչը ինձ համար չէր կարող իմաստավորվել, եթե ես չտեսնեի ինչքան երեխա կա ապրող, ինչքան մայրեր կային, որոնք սպասում էին երեխա։ Այդ տեսարանը ինձ համար շատ կարևոր բան էր, շատ շատ հուզիչ էր, եւ ես համերգի ժամանակ հենց բեմից իջա, որպեսզի այդ երեխաներին փորձեմ ձեռքը բռնել, բոլոր երեխաներին իրար ձեռքի տանք, իրար հետ հասկանան, որ իսկապես իրենք շատ ճիշտ են արել, որ ծնվել են Մարտակերտում եւ ապրում են Մարտակերտում։ Եվ ազատագրված Մարտակերտում դա շատ կարևոր զգացողություն է։ Իհարկե։ Պարոն Գրիգորյան, տարբեր առիթներով Արցախում եք եւ Արցախի ամբեմին եք, միշտ էլ հաճելի հետաքրքիր է լսել ձեր ստեղծագործությունները, հատկապես երբ ներկայացումը մեր ազգային մշակույթը, բայց ձեր ընտանիքով Արցախում։ Այո, հաճ։ Մեկ առաջին անգամ երբ այցելեցիք ընտանիքով։ Ընտանիքով ես չեմ հիշում, բայց մի քանի տարիներ առաջ էր։ Առաջին անգամ այցելեցինք։ Եվ իսկ Գրիգորիս հետ, տղայիս հետ, որ հիմա 12 տարեկան է, արդեն տարիներ ի վեր մենք այցելում ենք զորամասերը, սահմանի վրա գտնվող զորամասերը, եւ անպայման Գրիգորիս հետ է լինում բոլոր այդ խրամատներում, որտեղ երգում ենք մեր զինվորներին ամրացնելու իրենց ոգին, ամուր ոգին էլ ավելի ամրացնելու։ Այո, միշտ հետս է Գրիգորը, իհարկե աղջկաս էլ եմ տարել զորամասել, զորամասերվան, գնոցս հետ եղել ենք այնտեղ։ Մեզ համար
յուրաքանչյուր վայր Հայաստանի շատ թանկ է եւ շատ կարեւոր է մեր ընտանիքի համար, որ երեխաները հասկանան թե ինչի մասին է խոսքը։ Ուղղակի ես զարմանում եմ, երբ մարդիկ ասում են, մինչև հիմա ես Արցախ չեմ այցելել։ Սա զարմանալի երևույթ է, որտեղ դու պետք է գնաս, որտեղ Արցախը քեզ ոգի է տալիս։ Ինչքանով որ մենք փորձում ենք մեր այցելությամբ ցույց տալ յուրաքանչյուր հայի, որ ապրում է, ասենք, Ասկերանում, Հադրութում, Մարտակերտում, մնացած բոլոր Ստեփանակերտում, բոլոր դեպ Շուշիում, ինչքան էլ փորձես լիցք տալ, ես կարող եմ ասել, որ ես շատ ավելին ստանում եմ։ Որովհետև տեսնելով, թե մեր ժողովուրդը ինչ ձևով է ապրում, եւ պետականության զգացումը Արցախում ինձ համար ժողովրդի մոտ շատ բարձր է, պետականության զգացումը, որը դաստիարակիչ է եւ շատերիս համար պետք է օրինակ լինի, թե ինչպես կարելի է, ինչպես պետք է սիրել պետականությունը, փայփայել պետականությունը, որտեղ պետականությունը դա դարեր շարունակ մեզ համար երազանք էր, այսօր ունենք, մենք պիտի փայփայենք։ Այնպես որ մեր այցելությունները շատ շատ են, նույնիսկ ընկերներս, որ գալիս են արտասահմանից, տարբեր երկրներից, իհարկե շատերը մտածում են Գառնի Գեղարդ տանենք, բան մոտիկ են եւ ես պարտադիր, այ վերջերս ասորի ընկերներս եկել էին Ամերիկայից եւ Գերմանիայից, ես մինչեւ Տիգրանագերդ բերել եմ ցույց տալու, թե մենք որտեղից ենք սերվել եւ ինչ մշակույթի տեր ենք։ Գիտեք, նաև ուրախությամբ պիտի ասենք, որ այսօր Արցախում, Արցախի տարբեր բնակավայրերում ազատագրված հատկապես ապրում են սիրահայ ընտանիքներ։ Այո։ Եվ նաև իրենց մշակույթն են ներում, այո, շրջանում իրենց մշակույթն են ներում, այո, ու բավականին հաջողում են գյուղատնտեսական, գյուղատնտեսության ոլորտում։ Նաև այսպես տրամաբանորեն թելետանելով դեպի ծեր ծննդավայր Սիրիա, Ղամշլի քաղաք, պիտի նաև խոսենք այն մասին, որ այսօր շատ է հուզում մեր Սիրիայի ճակատագիրը եւ սիրահայության ճակատագիրը։ Եվ եթե մենք խոսում ենք ձեր տարիների փափագի երազանքի մասին, երբ իրականացավ եկակ Հայաստան, ստացակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այլ իրականություն է, իսկ երբ այսօր Սիրիայը ստիպված է լքել Սիրիան, մենք հասկանում ենք, որ վտանգվում է նաև մեր պատմական հայրենիքը, որովհետև սահմանակից է պատմական հայրենիքին ու պահապանն է ֆիզիկական բացակայությունը, հայրենիքը պահապանելու կամ հայրենիքի պահապանի առաքելությունը ցրաժարվելը ստիպված այդ խնդիր է այսօր մեզ առաջադրում։ Բնականաբար, այսինքն հատկապես եթե խոսքը գնում է Սիրիա հայ համայնքի մասին, դա շատ կարևոր երևույթ է, նույն ինքը ցեղասպանության ընդունման գործի հետ կապված շատ կարևոր երևույթ է, որտեղ դուք նշեցիք, անմիջապես սահմանագիցն է, այսինքն ես ինքս ծնվել եմ Ղամշլի քաղաքում, Ղամշլի քաղաքը ինքը հենց երևի 100 կիլոմետր չկա Տիգրանագերդից, շատ մոտիկ է, հենց սահմանի վրա է, եւ հայությունը, որ այդտեղ առաջին հանգրվանն է եղել, եւ հանգրվանը ինչի է եղել, մասսայական հայրենազրկումը ինչի է եղել, դա փաստ է հենց ցեղասպանության եւ հայրենազրկումի երևույթին։ Շատ ցավալի է, որ այսօր ինչ բան է կատարվում Սիրիայում, նախ Սիրիայի ժողովրդի համար էլ է շատ վատ, բնականաբար մեզ հուզում է մեր մարմինը, մեր հոգին, մեր հայրենակիցը, որը որ ինքը այսօր վտանգված է, վտանգված է նաև ամբողջական քրիստոնյա համայնքը, եւ ես կուզենայի ավելի անդրադառնալ, թե երբ իրենք մեր հայերը պետք է վերադառնային հայրենիք, ես կուզենայի շատ ավելի շուտ, ճիշտ է, Սիրիայում մեր համայնքը շատ հզոր համայնք է եւ շատ կարեւոր հայ դատի գործում շատ կարեւոր նշանակություն է ունեցել, բայց ես կարծում եմ, որ հայրենիքի նկատմամբ այդ վերադարձի զգացումը եւ իրականացումը այդ ծրագրի պետք է շուտ լիներ։ Եվ բացի դրանից ես հատուկ վերաբերմունք ունեմ
հայրենադարձության ծրագրի վերաբերյալ։ Մենք չունենք հայրենադարձության հետ կապված հստակ ծրագիր եւ ռազմավարություն։ Ես անընդհատ կոչ եի անում, նույնիսկ կոչ եմ արել ամենասկզբից, որ մեր սփյուռքի նախարարությունը ինքը պետք է վերանվանվի հայրենադարձության նախարարություն։ Այդ դեպքում իմաստավորվում է նախարարության ամբողջական այդ գործունեությունը։ Ես իմ սա իմ կարծիքն է, որովհետև հիմնակարը պետք է լինի վերադարձնել մեր հայրենակիցներին հայրենիք։ Եվ եթե մենք այստեղ շատ եղանք, մեր պայքարն էլ ավելի հզոր է լինում։ Այո, դրսում պայքարում ենք հայդատի համար, բայց այստեղ երբ որ շատ ենք լինում, երբ որ հայրենիքում պատկերացրեք, որ 10 միլիոն հայ ապրի Հայաստանում, մենք հրաշալի ուժ ենք։ Բա ոնց, եւ ունենք տեղ ունենք, եթե սիրով վերադառնանք տուն, դա ուրիշ խնդիր է, ուրիշ խնդիր է, որ այսօր շատ շատերը ստիպված եկել են այստեղ, եւ ցավալի երևույթ է նաեւ, որ կամուրջ է շատերի համար, կամուրջ է Հայաստան գալ, շատերը ստիպված տողնում են այստեղից, գնում են Եվրոպա, ուրիշ երկրներ, իսկ կան նաև մի կամ մի մաս մեր ժողովրդի, որը հենց եկել է այդ նպատակով, որ այստեղից ուրիշ երկիր գնա։ Այստեղ մենք ապահովագրություն չունենք մեր հայրենակիցներին։ Ցավալի երևույթ է, որ ասենք եվրոպական յուրաքանչյուր երկիր որևէ փախստական, որ հայտնվում է իր երկրում, շատ-շատ ապահովագրություններ է ունենում, մենք չունենք։ Երևի մեր տնտեսական վիճակը չի թույլ տալիս, այո, բայց նաև մի բան կա, որ կարծում եմ, եթե մենք ուզենանք, շատ բան կարող ենք փոխել։ Եվ կարծում եմ հայրենիքում իհարկե շահը արդեն կամ տնտեսական ապահովագրական որոշ ծառայություններ արդեն մղվում են երկրորդ պլան։ Գիտեք, հայրենադարձության գաղափարախոսության մասին շատ է կարևորվում ձեր խոսքում, եւ ակամայից ձեր կենսագրությանը ծանոթ լինելով հիշեցի ձեր վաղ տարիների գործունեությունը Սիրիայում, իհարկե հայկական հիմնավոր կրթություն եք ստացել, ձեր հայրը սարկավագ էր, դուք ժամանակին դպիր էիք, արմատների մասին չեմ խոսում, Սասուն, Մարաշ, մայրական պապի անունն է կրում, եւ բայց երաշտական կրթություն ստանալու համար դուք կաթոլիկ համայնքի երգչախմբում ընդունվեցիք ու դարձաք ղեկավարը, ու ապա տարբեր ձայնագրություններով, գործիքավորումներով հանդես է գալիս ոչ հայ մշակութային ստեղծագործություններով։ Բնական է, եւ գուցե հենց այստեղ է կարևորվում, որ հայի պայքարը հենց սպիտակ ջարդի դեմ այդպես է սկսվում։ Ուրեմն յուրաքանչյուր հայ պատկանելությամբ հայ, ոչ միայն ծնունդով, այլ պատկանելությամբ, շատ կարևոր խնդիր է սա։ Յուրաքանչյուր հայ դրսում, հատկապես դրսում, միշտ աշխատում է այնպես անել, որ ինքը տարբերվի, եւ տարբերվի դրական իմաստով։ Իր գործունեությունը այնպես պետք է լինի, որ ինքը աչքի ընկնի, որպես հայ, որտեղ ինքը կրողն է այն հրաշք գեների։ Ես մեկն եմ այդ շատ հայերի, ովքեր ծնվել են դրսում, ոչ իրենց կամքով։ Ուրեմն այդ երկրում ես պետք է ցույց տամ, որ ես կարող եմ նաև այդ երկրի, թեկուզ այդ քաղաքի, որտեղ ես ապրում եմ, մշակութային, քանի որ ես ունեմ այդ ունակությունը, Աստծո տված այդ շնորհքը, ես պետք է ցույց տամ, որ ես ոչ միայն կարող եմ այդ ոլորտում աշխատել, այլ նաև թելադրել։ Սա շատ կարևոր հարց է։ Հայը պարտավոր է, այդ դրա մասին մտածի։ Մեր ընտանիքում օրակարգային էր, և յուրաքանչյուր, կարծում եմ, յուրաքանչյուր ընտանիք դրսում այդ հարցը իրենց համար շատ կարևոր է։ Բնականաբար շնորհքով երեխան սկսում է երգել, աչքի ընկնել, որ ինքը երգչական բան ունի, տաղանդ կա եւ այլն։ Ամբողջական հայկական միջավայր չի, դու պետք է աշխատես, դու պետք է քո շնորհքը ցույց տաս։ Սկսեցի աշխատել, եւ ձեր ասածով շատ հետաքրքիր է, լրի ուսումնասիրել էիք, ես ընդունվեցի կաթոլիկ համայնքին պատկանող մի նվագախում։ Այո, ընդունվեցի, և ես շատ փոքր էի դարեկ,
տարիքով, ընդամենը 14 տարեկան երևի, եւ 2 տարի հետո դարձա խմբի ղեկավարը, չունենալով երաշտական կրթություն բան։ Ամբողջ խմբում ես էի հայ, հայը պետք է դառնալ ղեկավար։ Սա ինձ համար վիճելու բան չի։ Ես իմ շնորհքով ես կարողացա առանց կրթություն ստանալու արդեն թելադրել, թե ով ինչ պետք է նվագի, ով ինչ պետք է երգի, եւ այդ նվագախումբը դարձրեցի տվյալ մարզի լավագույն նվագախումբ, ոչ միայն, այլ ամբողջ Սիրիայով շրջելով եւ այլն, մասնակցելով շատ կարեւոր փառատոնների եւ այլն։ Պարոն Գրիգորյան, նման գաղափարախոսությամբ, իհարկե հայի պատկանելության գաղափարախոսությամբ դուք եկաք 80 թվականին, 87 թվականին Հայաստան։ Իհարկե, ուզում եք սովորել սկզբում կոնսերվատորիան, բայց խորհրդային իրականության որոշ հարցեր ծագելով, ուշացումով եկա, ուշացումով բանասիրություն ուսումնասիրեցի։ Բանասիրական ֆակուլտետ ընդունվեցի եւ դա ինձ համար շատ լավ էր։ Այսինքն, եթե ես մի անգամից ընդունվեի կոնսերվատորիա, ոնց որ այդպես էր դիմումը, միգուցե շատ հարցեր իմ մոտ թերի լինեին, բայց ինձ համար շատ կարևոր է սովորել, մի տարի սովորեցի ես բանասիրական ֆակուլտետ, հայոց լեզու եւ գրականություն։ Գիտեք, արևմտահայերեն, արևելահայերեն, տարբերություն, արևմտահայ գրականություն, եւ հետո ես իմ կրթությունը սիրեմ, 6-ամյա կրթություն էր հայկական վարժարան, դրա համար շատ ինձ համար օգուտ տվեց այդ ամեն ինչը, և հետո արդեն դեղափոխվեցի կոնսերվատորիա, ընդունվեցի Հովհաննես Բադալյանի դասարանը, և միաժամանակ ակունք ազգագրական համույթում էի հաճախում, և այսինքն ինձ համար այստեղ շատ կարևոր հարց կա, իմ վարպետները, երջանկահիշատակ Հովհաննես Բադալյանը, որի մոտ սովորեցի և ասպիրանտուրան ավարտեցի, և նույն ժամանակ Հայրիկ Մուրադյանը, երջանկահիշատակ, որը իր ձերքի տակ ես շատ-շատ բան եմ սովորել և հասկացել, թե ինչ է նշանակում ազգային երգ, որը պատկանում է մեր ամբողջական Հայաստանին, գեղչկական երգը, որը պատկանում է ամբողջական Հայաստանին, ոչ միայն մի հատված, այլ ամբողջական, այսինքն ես հասկացա, որ մեր երգը իր տարածքը շատ մեծ է, և այդ երկի տարածքը, որ մեծ է, դա նաև ապացույց է, որ Հայաստանը շատ մեծ է, անկախ դրանից, որ այսօր փոքր տարածք է, որ վարչական տարածք է Հայաստանի Հանրապետությունը, Արցախն էլ հետը, բայց Հայաստան աշխարը շատ մեծ է և բանդարկված է։ Ես այդ ամեն ինչը սովորեցի նաև երկի միջոցով, որովհետև եթե սկսում ես երկել վասպուրականի երկը, ես չեմ կարող պատկերացնել որևէ մարդ երկի վասպուրականի երկ, և չհասկանա վասպուրականը ուր է և ինչի համար է այնտեղ, ոչ թե դու ես տերը, շատ-շատ դու ես տերը, բայց ձերքի տակ չի, կալանքի տակ է, շատ-շատ բաներ այդ տարիներին սովորեց, շատ սովորեցի իմ ընկերներից, որոնց հետ Արցախյան շարժման ակտիվիստներ էինք, և նստացույց ենք այդ ժամանակ արել դասադուլ և այլն կոնսերվատորիայի ակտիվի մեջ է, և այդ ընկերները բոլորը, չեմ ուզում մեկի անունը տալ, որտեղ բոլորը շատ մեծ դեր և նշանակություն են ունեցել իմ գիտակցության կազմավորման վրա, շատ ավելի նաև շատ ավելի մեծ դեր խաղաց, երբ որ մենք ընկերներով այցելեցինք առաջին անգամ Արցախ, և այնտեղ ես տեսա, թե ինչ է նշանակում պայքարել հանուն ազգի, պայքարել հանուն հարատևման, պայքարել հանուն հողի, ինչու չէ նաև, և թույլ չտալ օտարին քո հողի վրա քեզ տեր լինի, դու պետք է տերը լինես քո, համար այդ տարիներ ինձ համար շատ մեծ նշանակություն։ Գիտեք, ես այս պահին հատկապես ուզում եմ այսպիսի մի հարց առաջադրել, որովհետև երբ արդեն Սփյուռքում ծնված հայ է, գալիս է Հայաստան ու ստանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ու անձնագիր, կարծում եմ այս զգացողությունները ամբողջ կյանքի համար են։ Ես այդ ժամանակ 2004 թվականն էր, 2004 թվական, ես շատ շուտ էի դիմում տվել, բայց անընդհատ պատճառներ էր բերվում, որ
Arsen ջան, սպասի, ես եկել լինի երկխաղակացություն եւ այլն։ Ես ասում եմ, ես չեմ ուզում երկխաղակացություն։ Ես ուզում եմ Հայաստանի քաղաքացի լինել։ Ես ունեմ իմ մկրտությունը հայ առաքելական սուրբ եկեղեցու ավազանի մեջ։ Ես ունեմ այդ մկրտությունը եւ ուզում եմ նաեւ պետականության մկրտությունը ստանամ, որ ես հասկանամ, որ ես վերջապես երկար տարիներ հետո, երբ իմ նախնիները զրկվել են այդ իրավունքից, ես այսօր ստանամ այդ իրավունքը, որ ես երկրի, իմ երկրի քաղաքացին, դա մեծ պարգև է, դա ուղղակի այդպես փաստաթուղթ չի։ Եվ իմ զգացմունքները շատ-շատ տակնուվրա եղան, որովհետև շատ հուզիչ էր։ Միգուցե մենք ընդունված է հայերս, որ փոքր ժամանակ մկրտում են մեզ, մեր ծնողները, մենք էլ մեր երեխաներին, եւ մեր երեխաները մենք էլ այդ պահին չեն գիտակցում, ինչ հետո գնահատում ենք մեր ծնողների արածը, որ մեզ ինչքան հնարավոր է շուտ մկրտեն։ Այստեղ այդ գիտակցությունը լրիվ ուրիշ էր, որ դու եկար հասար դրան, դու հայրենազրկվել էիր, իմ պապը Մարաշից փախել էր, իր ամբողջ ընտանիքին ոչնչացրել էին, մորթել էին, մինչև կյանքի վերջ պատմում էր, հորական կողմը Սասունից հազիվ կարողացել են մազապուրց լինել եւ հասնել Ղամիշլի, եւ այդ ամեն ինչ իմ ուղեղում, այդպես մեկ էլ ես ստանում եմ իմ երկրի քաղաքացին, էդի շատ մեծ բան է, շատ։ Չգիտեմ, հիմա էլ եմ հուզվում, կարծում եմ տեսախցիկը իհարկե ֆիքսեց այդ ամենը, եւ կարծում եմ այդ ոգևորությունը, այդ դարավոր մշակույթը դուք հենց այդպես էլ փոխանցում եք այն երիտասարդներին, ում հետ աշխատում եք։ Արտավոր եմ։ Այո, ստեղծել եք մեներքիչների խումբը, հայ երկասաններ, այո, հայ երկասաններ, նաեւ ՄՌՕ նվագախումբը, ՄՌՕ ձայնասկավառակը, տեսահոլովակներ եք թողարկել, մի խոսքով գործունեության մասին եթե խոսենք, եթե հրաժամը չի բավարարի, բայց այսօր սերնդի հետ աշխատելով եւ առհասարակ արժեվորելով մեր իրականությունը, կարող ենք ասել, որ մեր մթնոլորտը, երաժշտական մթնոլորտը հագեցած է հայկական երգարվեստով։ Հետո նոր խոսել, ասենք, պայքարի մասին, որն իրականում այսօր ոչ միայն տեղեկատվական դաշտում է, այլև մշակութային դաշտում, եթե այսօր Ազերթուրքը փորձում է ազգային մեր նվագարանները սեփականաշնորհել, փորձեր է անում թերևս գորգերը կամ երգն ու երաժշտությունը, ապա այլ բան է, երբ մենք այդ ամենի կրողն ենք, երբ արժևորում ենք եւ հեռուստաեթերում եւ ռադիոեթերներում, ու ապա այս դեպքում արժևորելով միայն մենք կարողանանք խոսել, ասենք, համամարտկային արժեքների ու այդ մշակույթի կամ մշակույթի ներթափանցման մասին։ Ինձ համար շատ կարևոր է գիտակցությունը, այնտեղից է սկսվում։ Ես միշտ ասել եմ իմ աշակերտներին, իմ ուսանողներին, որ այն երկիչը, որը որ ինքը աշխատում է զգացմունքներով, ինքը կսխալվի։ Այն երկիչը, որը որ մտածում է եւ երգում է եւ օգտագործում է նաեւ բնականաբար զգացմունքներ, չես կարող բան չօգտագործել, ինքը կշահի։ Մեր իրականության մեջ հագեցածության մասին եթե խոսենք, բնականաբար մենք բավականաչափ երգ երաժշտություն ունենք հայկական, բայց ինչն է համատարած, դա է խնդիրը։ Այսինքն մենք եթե չունենանք, մենք մտածենք ստեղծելու մասին, գողանալու մասին, եթե ուրիշը գողանում է իմը, ես շատ եմ զայրանում, բայց ավելի եմ զայրանում, երբ որ ես տեսնում եմ մեկն ու մեկը ներոնցից, շակերտավոր, ինքն է գողանում, գողանում է ուրիշինը եւ բերում, մատուցում է այդ ամեն ինչը մեր երեխաներին, եւ այդտեղ մեր երեխայի մտածողության մեջ սկսում է հակասություն առաջանալ, որովհետեւ այդ երաժշտությունը ինքը ենթադրում է, որ այդ երաժշտության ներքո դու կարող ես տեսնել ամեն ինչ, բացի հայկական եկեղեցին, կարող ես ամեն ինչի բույրը ստանալ, բացի ծիրանի բույրից, ամեն ինչ կարող ես մտածել, բացի հայկական լեռնաշխարից։ Այսինքն բերում ես երեխան, ասում է, լավ, էսի հայերեն է, բայց հայերենն էլ անհասկանալի է, որտեղ մտածողությունն է տարբեր։ Ես ասում եմ,
Arachin khntire vor menk hima unenk mes Kovkas mi dartsvek. Inchen gnum devi Baku. Bolor yerkere vor hima chakertavor astghere nuynis voronk vor mets dahlichner en ltsnum marzadashter yev alin valen. Yerkumen nuyn yeganak inch vor yerku mech gitem inch oglin. Inch ek da anum? Zer sepakan shahi hamar. Entamena. Ce gidaktselov nuynisk. Որդեր իրենք այդքան գիտակցություն չունեն, որ գիտակցեին թե ինչ են անում։ Չգիտակցելով այսօր այդ սպիդակ ջարդ է լինում այստեղ։ Մեր երեխաների ապահովագրությունը պետք է։ Մեր երեխաները պետք է իրենք հասկանան ինչ է նշանակում հայերեն երկը, ինչ է նշանակում հայկական երկը։ Շատ եք ուզում այդ թուրքական մելիզները, թուրքական եղանակները լսեք։ Դուք ինչ որ մի խնդիր ունեք ձակումի, հա՞։ Լսեք իրա բնօրինակով, բայց մի բերեք և մեր երեխաների կներեք, գլխին սաղացրեք, մի արեք այդ ամեն ինչը։ Դա այսօր մեր կարևոր խնդիրներից մեկն է։ Եվ եթե ասենք, որ մեր օրինակի համար երիտասարդությունը ինքը դա է ուզում, չարաչար սխալվում ենք։ Մեր երիտասարդությունը շատ լավն է, շատ գիտակից և տաղանդավոր, Եվ շատ ավելի հասկանում է երաշխիքը, քան մենք։ Պետք է համախմբվել, պետք է մտածել, թե ինչ է նշանակում հայկական երգ։ Ինչի ենք օրինակ թույլ տալիս եթերներով ամեն երգ հնչի։ Եթերը։ Ինչի համար։ Ինչի համար։ Մենք արդյոք պատասխանատվություն չունենք մեր գալիք սերնդի առջև։ Պատասխանատվություն չունենք մենք։ Ինչի համար ամեն մեկին թույլ ենք տալիս ինքը բանանի։ Այսպիսի մի հարց, այսօր Արսեն Գրիգորյանը շոու բիզնես ասված հասկացության տիրույթում է, թե այլ ազգային տիրույթում, ազգային երգարվեստի։ Եթե խոսքը, ես այդպես կանեմ, այսօր Արսեն Գրիգորյանը ունի և հացիվ և բանիվ կյանք, ես բնականաբար իմ համար հացիվը երկրորդական է, բայց ես իմ երեխաներին պիտի հաց վաստակեմ, բայց իմ սկզբունքներից չեմ հրաժարվում։ Այսինքն ես կարողանում եմ որևէ շոու բիզնեսին պատկանող համերգային ծրագրին մասնակցել եւ այլն, բայց ես երկում եմ իմ երկը, այ քո երկը, մյուսի երկը, այն երկը, որը որ պետք է մեր հասարակությանը։ Ես այնպես չեմ անում, որ հադուկ պատվերով գրեմ մի երկ, ինչ որ Ստեփանագերդին նվիրված, որ Ստեփանագերդում շոու բիզնեսի ժողովուրդը ասեն, հա, այս Արսենը երկ ունի, եկեք կանչենք։ Այդ ես այդպեսի բան չունեմ։ Ոչ, ինձ կանչում են, հրավիրում են համերգներին մասնակցելու եւ գիտեն ես ինչ պիտի երգեմ։ Ազգային ինքնության համար։ Գիտեն ինչ պիտի երգեմ ես։ Գիտեն, որ ես այն երեխաները, որ Մարտակերտում ես իրենց ցավը տանեմ։ Այդ երեխաներին բոլորին իրար ձեր բռնել տվի, ես սա ինձ համար միլիոն արժի, որ իրենք հասկանան մեկը մյուսին ուժ կարող է տալ։ Հաղորդակցությունը մեր պարը հաղորդակցություն է, եւ ես փորձեցի իրենց հասկացնել, որ գոնքերով պիտի չբարեն երեխաները, այլ ծնկներով եւ ձերքերով։ Սա է իմ միտքը եւ սա է իմ գաղափարը շոու բիզնեսում։ Այսօր շատ-շատ համերգներ են լինում եւ ես մատուցում եմ այն, ինչ որ ես գտնում եմ պետք է մատուցել մեր ժողովրդին։ Եվ գուցե հենց նաեւ պայքարի ձևերից մեկն այն է, որ նաեւ հիմնադրեցիք Հովանես Բադալյանի անունը կրող դպրոցը։ Անպայման։ Այսօր արդեն բավականին շատ երեխաներ ունենք, ունենք նաև երիտասարդներ, որ արդեն պատրաստի երգում են եւ սիրված են ժողովրդի կողմից, մեկը Սևակա Ամրոյան, մյուսը Գոհար Հովանեսյան, հիմա Գառնիկն է արդեն հերթ, իր հերթն է Արմենը, եւ այդպես շատ-շատ երիտասարդներ ունենք, Աննան Խարատյան, որը Եգիպտոսում օպերայի դահլիճում մենք համերգ ունեցանք միասին, եւ իր երգը կրունկը, որ երգեց, ամբողջ դալիցը ոտքի կանգնեց։ Ես իմ բարդքն է, որ ես այն ինչ որ պիտի անեմ, ես անում եմ իմ երեխաների համար, բայց ես իմ կենսաբանական երեխաներից զատ ես շատ երեխաներ ունեմ, ամբողջ ազգիս երեխաները իմ երեխաներն են, ես անում եմ այն ինչ որ իրենց պետք է ինքնությունը պահելու եւ մեր դեմքը չկորցնելու։ Երեխաներ այսօր սովորում են, ունեն փոքրիկ երկասաններ են, շատ են գալիս են, եւ մի բան եմ ասեմ, որ ասենք բոլորն էլ գալիս սովորում են անվճար։
փորձում եմ գտնել մի մեխանիզմ, մեխանիզմը կա, հովանավորություն, որ մենք կարողանանք հիմնել այն դպրոցը, որտեղ որ մենք երեխաներ, այ ես կամ Մարտակերտ, ընդրեմ մի քանի երեխայի, Ստեփանակերտ, Տաուշ եւ այլն, բոլորին բերենք այստեղ, ունենան հանրակացարան, տաղանդավոր երեխաներ, որոնք ուզում են ազգայինը երգել, իրենց էլ մենք վարձադրենք, թոշակ տանք, որովհետեւ որտեղ սա մեզ համար ռազմավարական նշանակություն ունի։ Այսինքն, եթե մենք այդ գործը անենք, եթե այսօր ասենք այդպես համերգ է, բեմի վրա ազգային երգով սպառվող մի երկու երեք հոգի են, 10-ից այն ժամանակ ունենանք գոնե 7-ը։ Իսկ մասնաճյուղ Արցախում բացելու մասին այդ ամեն ինչը հնարավոր է, այդ ամեն ինչը հնարավոր է, կարևորը մենք հիմա ես անում եմ այն ինչ որ ես կարող եմ իմ ուժերի սահմաններում եւ իմ ընտանիքի այդպես հաշվին ես անում եմ եւ երեխաների երաշտական, այսինքն ազգային երգի կրթությունն եմ տալիս եւ հետնել իրենց զգեստները, գործիկավորումները, ամբողջը ես եմ անում։ Իսկ եթե մենք ունենանք որևէ հիմնադրամ, որևէ բարերարներ, որ ուզենան իրական տեսնել իրենց բարերարության արդյունքները, մենք շատ կարող ենք ընդլայնել։ Կարող ենք ունենալ Ստեփանակերտում մասնաճյուղ, կարող ենք ունենալ Իջևանում մասնաճյուղ եւ մասնագետները կան, մասնագետները կարող են աշխատել, բայց մասնագետներին էլ պետք է նորմալ ֆինանսավորել, որ հանգիստ իրենք աշխատեն եւ ուրիշ բանով չսպաղվեն, եւ երեխաներին տաղանդավոր, ում որ կաստինգով մենք ընտրենք, իրենք ոչ միայն ձրի են սովորելու, այլ պետք է իրենց մենք թոշակ տանք, թոշակ տանք, ասենք ապրեք, դուք զինվոր եք, խրախուսենք։ Պարոն Գրիգորյան, ձեր ընտանիքում ձեր երեխաների երեխաները երգում են, երգում են իհարկե, եւ այդ բոլոր երգերը, որոնք որ ես երգում եմ, երկացանկս գիտեմ բոլորը, նույնիսկ Անին 5 տարեկան է, էլի երգում է, գիտի, բոլորը պարում են մեր ազգային պարը, Մշուխրը, Մայրոկեն պարում են, երաշտական մասնագիտական առումով երեխաները ընտրել են, աղջիկս դաշնամուրը ընտրել, եւ ես չէի բռնանալու, ասեի, որ գիտես ինչ, չեքանոն պիտի նվագես, դաշնամուր նվագի, բայց հայերեն նվագի, իմացիր ինչ ես անում, պետք է հայ լինես առաջին հերթին, ինչ ուզում է լինի մասնագետը, պետք է հայ լինի, հետո նոր մասնագետ լինի, նույնն էլ տղաս հարվածային գործիքներ է սովորում, բայց դեր փոքր են, միգուցե հետագայում ինչ որ բան փոխ, մենք փորձում ենք իրենց ամեն ձև, իրենց աստվածադուր շնորհքը մենք օգնենք, որպեսզի իրենք բացահայտվի եւ իրենց համար նաեւ բան լինի, կողնորոշվեն, երկում են, պարում են։ Ես պատկերացնում եմ, թե ինչ ուրախ եւ խիստ հայկական են ձեր տան խնջույքները, հանդիպումները։ Խիստ հայկական են, բայց նույն ժամանակ ասենք, ես ասեմ մի բան, ես դեմ չեմ եւ այդպես չեմ բռնանում, որ ասենք թե ես էլ եմ լսում Sting, Celentano, Bruno Mars եւ այլն, շատ-շատ jazz rock, rock բան, չեմ բռնանում նաեւ երեխեքիս վրա, որ ասենք պիտի անպայման այս մենակ ազգայինը, ոչ, թող իմանան, պիտի իրենք երաշտական նաեւ մեծ բան ունենան, այո, բայց հասկանան մի բան, որ հայերենը քոնն է, օդար լեզուն երկրորդական է, օդար լեզու եթե սովորես, քո հայերենով պիտի սովորես, նույնն էլ պիտի յուրականչուր հայ հասկանա, որ առաջին հերթին իր գեղչկական երգն է, իր աշուղական երգն է, իր ժողովրդական երգն է, իր այն կոմպոզիտորների երգն է իրենցը, որոնք գրել են այդ տաղաչապության, ոնց որ Գուրգեն Գաբրիելյանը, ոնց որ Խաչատուր Ավետիսյանը, Ալեքսեյ Հեկիմյանը եւ շատ մեծանուն կոմպոզիտորներ, դու այդ ամբողջ հարստությունը եթե դու չպահես, այդպեսի մի հատ ասացված կա, եթե դու դիրություն չանես, ուրիշը դիրություն կանի։ Տարբեր համերգային ծրագրեր, փառատոններ, տարբեր նախագծեր, երբ դուք զինվորի կողքին եք, շնորհաշատ երիտասարդների, շնորհաշատ երեխաների կողքին եք, հյուրախաղերով արտասահմանում եք, մեր համայնքներում եք, ձեր երգով գոտեպնդում եք հայրին եւ միասնականության ուժն ու գաղափարը հաղորդում։ Այս ամենով հանդերձ իհարկե ձեզ միշտ տարբեր համերգների տեսնում ենք Արցախում։ Իսկ կա մտահղացում մենա համերգով հանդես գալ Արցախում։ Անպայման ուզում եմ։ Ես այս տարի արդեն պատրաստվում եմ, տարբեր երկրներում մենահամերգներ ունեցել եմ,
Հայաստանում չեմ ունեցել։ Կամ կսկսեմ Երևանից կհասնեմ Ստեփանակերտ եւ Շուշի, կամ հակառակը, չգիտեմ, բայց մեծ ցանկություն ունեմ մենահամերգով ելույթունը եւ մենահամերգ անելը ես հիմա էլ կարող եմ անել, ոնց որ շատերը անում են background-ով, mini disc-ով եւ այլն։ Ես ուզում եմ կենտանի նվագակցությամբ կարողանանք շատ գեղեցիկ հաղորդակցություն ստեղծել մեր ժողովրդի հետ, նույն ժամանակ եւ ազգային ասելիք հասցնել դեր եւ նաեւ գեղագիտական հաջույք պատճառել մեր հանդիսատեսին։ Ես գիտեմ, որ Արցախում շատ շատ բծախնդիր է մեր հանդիսատեսը, ես շնորհակալ եմ, որ ինձ լավ են ընդունում։ Երևի սա գնահատական է ձեր երկարվեստի։ Այո, պարոն Գրիգորյան, եթերաժամը մոտեցել էր դրամաբանական ավարտին, այնպես որ ձեր խոսքը արցախցիներին։ Ես ձեզ շատ եմ սիրում, ես այդքան կարող եմ ասել, եւ արցախցու ամրությունը ամբողջ հայության ամրությունն է, յուրաքանչյուրիս ամրությունը բոլորիսն է։ Այո, բայց ես շատ եմ սիրում Արցախը, շատ եմ սիրում արցախցիներին, շատ եմ սիրում փոխադարձել եմ։ Այո, այո, պինդ մնացեք, այդպես մենք իրարից ամբակասին ենք, ամբակասին ենք։ Այո, շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հետաքրքիր ու ազգային զրույցի համար, որովհետև իսկապես ազգային մթնոլորտը այսօր գերիշխում էր տաղավարում եւ ասելիքը իսկապես հասցեական էր։ Շնորհակալ եմ, մի բան էլ հիշեցի, ասեմ, շատ երեխա ունեցեք, ես էլ եմ այդ ճանապարհին, բոլորդ մտածեք, որ շատ երեխա ունենաք, հենց դրա մեջ է մեր հարստությունը, ես 3 ունեմ դեռ, բայց էլի կունենամ։ Իսկ ես էլ ծրագրի վերջում պարզապես ավելացնեմ, որ ուր է լինենք եւ բոլոր ժամանակներում միշտ պետք է հիշենք ազգային ինքնությունը, իսկապես որ ամենամեծ հարստությունն է։ Այսքանը կհանդիպենք Արցախի հանրայինի եթերում հաջորդ չորեքշաբթի։